Հեսա ասնում եմ դուրսարի։ Ինչ են կանում ստեղ կեվ։ Ինչի մեքենայից։ Չեմ իջնի, ես դրա արեսը չեմ ուզում տեսնել։ Ներողություն խնդրի արևիկից։ Այդքան առած վատությունների համար, այդքան պատճառասավի համար ներողություն պիտի խնդրես։ Ու իմ անունից էր, որովհետև ես էլ եմ մասնակցել այդ ամեն ինչին։ Ես ներողություն խնդրեմ արևից։ Արես, սպասի։ Ազի, վազի հետևից, ինչի՞ չես վազում։ Ես գնացի Վիլենի գիրկն եմ գահանում քեզ, ու դու գիտես, որ ամենաշատ այս աշխարհում նրանից եմ զզվում։ Ու դու իմ հետ սենց ես վազում։ Ես ուզում եմ, որ ինձ ներես, որովհետև ես ոչինչ չեմ կարող աչքերի դնել։ Ներեմ։ Ես քեզ վաղուցամ ներել։ Մենակ ես գիտեմ, թե ոնց եմ քեզ սիրում։ Դու իմ ճակատագիրն ես գել։ Ես առանց քեզ մի վայրկյան չեմ ապրի։ Մենակ ինձ նորից չխաբես, խնդրում եմ։